պետք է գնահատել իրավիճակը եւ ոչ թե կնոջը ներբեռնել դեղորայքով եւ այլ միջամտություններով տրավմատիկ որոշ խնդիրներ առաջացնել կնոջ անդառնալի հիվանդությունների բերել պատճառը լինի ամուսինը դրա համար զույգից պետք է գտնել եւ ճիշտ գնահատել բայց եկեք այսօր հանենք մեր ուղեղից որ էկոն 100% է կամ ինսիմինացիան Այսօրվա դրությամբ, ստատիստիկայով, ինսիմինացիայի արդյունքը դրական 20% է, որովհետև նա կլինի արդյունավետ, եթե ունենանք պատճառի վերացում։ Բոլոր կետերը գալիս է պատճառի գնահատում եւ վերացում։ Առողջ Արցախ, չորեքշաբթի Արցախի հանրայինի եթերում։